Վստահեմ բոլոր շալ ուրախ ենք մեր եկեղեցիի մեջ զարդարանքին համար, որ ձարը և ուրիշ զարդարանքներ մեզ ուրախացին են։ Եվ ասեմ կսեմ, որ ալ դարվան վերջավորության բաղճանին հասանք։ Գարժը հետատարս ագնակ մենել և նայել, թե ինչպես անցավ անցյալ դարին։ Եթե սխալներ ունեցանք, սրբակրենք։ Նոր դարին, որ մի քանի շաբաթ վերջը պիտի թևագոխենք, նոր դարին, նոր ուխտով, նոր կյանքով, եթե դերը գամի ու ապրինք, սկսինք։ Գարտամ Աստծո խոսքը մի քանի համարներ, Ֆիլիպեցիս 3-րդ գլխուն 7-րդ համարեն։ Առաքյալը գսե, բայց ինչ որ ինձ շահեր, բայց ինչ որ ձի շահեր, զանիկա Քրիստոսի համար մնաց սեբեցի։ Եվ իրա բոլոր բաներն ալ մնաց կսեբեմ, իմ դերոջս Քրիստոս Հիսուսի քերազանց գիտության համար, որո համար ամեն բանեն զրգվեցա և աղդեղություն կսեբեմ, որպեսի Քրիստոսը շահիմ ու իր մեջ գտնվիմ, ոչ թե իմ արդարությունս ունենամ, որ օրենքեն է, հապա Քրիստոսի հավատքով եղած արդարությունը, որ Աստծո մեծ հավատքով, ճանշնալու զանիգա և անոր հարության զորությունը, և անոր չարչարանքներուն հաղորդ ըլալը, անոր մահվան գերբարանքը առնելով, որը լատ է մեր ներու հարության հասնիմ։ Ոչ թե ես արդեն արեր եմ, կամ արդեն կատարյալ եղեր եմ, հապա եթե ինգած եմ, որ բռնեմ մրցանակը, որու համարալ բռնվեցա Քրիստոս Հիսուսը։ Եղբայրներ, ես չեմ սեբեր, որ բռներ եմ, բայց փամը գա, որ երևի եղածները մորցած եմ ու արշևի եղածներուն կթիմեմ։ Նպատակը թիտելով Քրիստոսի Հիսուսով եղած Աստծո Վերի կոչումին մրցանակին գվազեմ։ Կար ժողովրդ կողմը դերոջը ներկայությունը խնդրենք։ Շնորհակալ եմ Տեր Հիսուս քո խոստումիդ և ներկայությանդ համար, որ գսես, ուր որ երկու կամ երեք հոգի հավաքվին իմ անունովս, ես անունս մեջ ներկայ եմ։ Մենք այո եկած ենք քո ներկայությունդ վայելելու, քո խոստման համաձայն ինքզինքդ հայտնե օրդնյաց Սուրբ Հոգի ներկայությունովդ լեցուրած սրահը, և ամեն անոնք որ գան քո ցայնդ պտի գնեն քեզի հնազանդին և քո կամքդ կատարելով, հասկանալով և կատարելով ասկե բաժնվին։ Դեր շատ օրդնեմ ես, փառքիդ համար կխնդրեմ, ամեն։ Այսօր մեր նյութն է այս կյանքին նպատակը։ Այս կյանքին նպատակը ինչ է։ Մենք կապրինք կյանքը երազներով կսպասենք, փայլուն աբակա և հաջողության։ Նպատակը ունենք ու գվազենք։ Նպատակի հասնիլը փախտի կապված չէ, ոմանք փախտի կապվատան, փախտ չունիմ, իշտը փախտը սև է, ինչ գիտեմ, ինչ գույներով կներգեն և կհավատան, բայց նպատակի հասնիլը փախտի կապված չէ, քրտնացան աշխատանքի արդյունքը։ Եվ մեծ ուրախություն է նպատակի հասնիլը, և վայերքն շատ հաճելի է, ինչպես բատկերով մի եթե պասադրենք, երդասարդներ մարզախաղի մեջ, կնտակի ֆուտբոլի մեջ թաշտ գիչնեն, անոնք նպատակ ունին հաղթելու, եթե մեկ արդեն այդ նպատակը չունենա, թաշտ գիչներ։ Եվ գվազեն ու գվազեն, ուր գվազեն, կլոր կնտակի մվրա, մեջ ոտ լեցուն, և այդպեսով պերտի մեջ օբիտ մծն է, և ժամեր կհատկացն են, հակին պազմություն գուկա, և գթի դեմ, եթե մեկը պերտի մեջ գրծա մծն էլ, պոլորը գծնձան, գուրախանան, ինչ է, այդ բարապ ոտը կնտակը, կամ ոտ լեցու, ոտով լեցու կնտակը դեղը մտավ, իրենց նպատակը ադեր։
Եվ ժողովուրդն անոնք որ այդ հաղթական խումբին գպատկանին, թոլանալ ոտքի գելեն, գծաթափա արեն, գփացականչեն, եւ ինչ մեծ ուրախություն գդիրե։ Բայց մեր այս նպատակը այդ քնտակի խաղին ուրախությունը չէ, ոչ ալ հաջողության, հապա նպատակը դարբեր է մեր, մենք դարբեր ուղությամբ կերթանք և դարբեր ուղությամբ կարաշորտվինք։ Նպատակը ունենալու ես, որ կարողություններդ կորձածես։ Եթե նպատակ չունես, աշխատելու ասիս չես ունենալ։ Եթե նպատակ մի չէ հետապնդես, այդ նպատակը կես բարաբի ժամանակըդ բարաբի անցած կլա։ Կարողություններդ կորձածես, դժվարությանց հաղթես, հարաջ չերտաս նպատակիդ հասնելու և սրդանց ու հոգեով կորձելու։ Երևակայենք պատանիմը, որ կյանքի սկսնավորություն է, ապական պիտի խորի, պիտի կարկատրե և ինչպես պիտի ապրի, պիտի ծրագրե, այս պատանին ամեն տարի կամ ամեն մի քանի ամիսը անգամը իր արհեստը կփոխի։ Միտքը գտնե, որ ադաստակորություն ունեմ, կսա ասի դժվար է, մի քանի ամիս փորձելեմ, վերջը, գերթա ուրիշ գործիմը, թերցակություն ասենք, թերցակությունն ա շատ ցանցրացիչ է, ուրեմն երկաթագործություն ունեմ, անալ ուժը չհասնիր, և ատեսով դարիները կանցնի, բացին ոչ արհեստը սորված է, և ոչ ալ նյութական աղբյուր մուհնի։ Երդասարդ կլա, ապական դամբերներ բացխանացյունը իր ուսերում վրա գջնշե, չուքի դեր ինչ պիտն է, և այն ադենգը սկսի իր պախտին լալ, պախտ չունի։ Ժամանակը բարաբի անցավ և պախտին վրա գուլա։ Կամ թպրոցի աշակերտ մը ասենք, թոլոր դարին անհոգ կգտնվի, միտքը չտներ, որ այս տարի ես պիտ աշխատիմ, թոլոր չանքս պիտի կատարեմ, որպեսի պայնուն աշակերտ մը ալամ։ Հավատացեք, եթե այդ մտքով, այդ նպատակալը դարուն սկսպեն հաճողի, սկսի, հիմակվնեք շնորավորեմ անոր հաճողությունը։ Եվ դարվուն վերջավորության ուրախությամբ դարինգը վերջացն է։ Ուրեմն, այդ երդասարդը ժամանակը անցավ, ալ բարդականության արիտները ըսկսան, բետքը գստիբ է, բայց ինք բադրաշ չէ։ Աննպատակ կյանքը նմանցված է աննպատակ ճամփորդներու։ Ճամփա մգավոր մի երթակ, ասենք թե քաղաք մի երթակ, այդ քաղաքը այս ուղությամբ կերթա, ինք քիչ մի երթա, հետո ետ դառնա, ոչ, հակառակ կողմի եթե երթա, տեղ չի հասնիր, իր նպատակին չի կատարել կորձվիր, հապա ժամանակը կանցնի, վարելանութը կլմնա, և եթե ուշացություն չնե, ճամփը մեջտեղ կգնա և խայտարակ կլա։ Ուրեմն, աննպատակ մարդը, աննպատակ ճամփորդներու կնմանի, որտեղ մը չի հասնիր։ Մեր ածուգերու, որ մեր ածուգերը կյանք չունին, հոսանքնի վարգերտան, հոսանքը ուր որ գտանի, հոնգերտան, քանի որ կյանք չունի, բայց կյանք ունեցող զորավոր ծուգերը հոսանքնի վեր, չրվերջեն վեր կպաշանան և իրենց նպատակին կհասնի։ Ամբդուղ ձարերու, ամբդուղ է, որքան աշխատիս, որքան հոգտանիս, բդուղ չի գա, բարաբ աշխատանք, բասըն ոչինչի։ Ամբետ կկործըքի, երբեմն ինքնաշարժներուն շարժակը մոտորը գայրի, գպրնեն գնետեն ուրիշ մգտնեն։ Ճիշտ աննպատակ մարդը ասոր գրմանի, աննպատակ կյանքը։ Ասենք դարբեր պատկերներ են, որ
փաստացրեցի միտքս արդահայտելու համար։ Բայց մենք որպես հավատացյալներ, որպես դերոշ զավակներ, ինչը մեր նպատակը այս կյանքի մեջ Աստծո կամ կփնտրեն։ Ինչպես առաքյալը գսե, մի գերբարանեք այս աշխարհը գերբարանքով, հապա իմացեք, թե ինչ է դերոշ կամքը, դերը ինչ կանգնեք ես մեր, ինչ կուզե, և եթե կուզես դերոշ կամքը հասկանալ, դերը կհայտնե։ Քաղքի չի բայր, կհայտնե։ Եվ եթե աղոտքով խնդրե, ճամփատ կցցունե և քեզ գարաշնորթե։ Մեր նպատակը այս կյանքի մեջ ըլալու է Աստծո կամքը փնտրել, Աստծո թագավորությունը խնդրել։ Այս աշխարհ մեջ պետք է շատ են, շատ բաներու մասին գխորինք, շատ հոգեր նյութեր ունինք, երբեմն հոգերով նյութերում մեջ կմխրժվինք և էականը կմոռնանք։ Աստծո խոսքը ինչ կսե, Հիսուս ինքսավ իր օրդնյա շրթուկները, առաջ խնդրեցեք Աստծո թագավորությունը ու անոր արդարությունը և մնացած բոլոր բաները ձեզ մի դրվին։ Ասի ես չէ որ գսեմ, ոչ ալ մեծ բեդությումը, ոչ ալ մեծ անսնավորությումը, հապա օրդնյալ մեր դերը, երկինքի երկրիստեղջիշը Աստված ինքս է, առաջ խնդրեցեք Աստծո թագավորությունը ու անոր մնացած բոլոր բաները ձեզ մի դրվին։ Հա, աղվոր բանալիմը պետք էր լեցնելու, երբ որ նստիմ հոգն եմ, պախտիս վրալամ, պախտկոյություն չունի է, և ինձիկս դանչեմ, վշտանամ, դեղմը չեմ ասնիր, Աստծո կդիմեմ, Աստծո թագավորությունը կխնդրեմ, և ան, իմ, քու, մեր բոլորիս պետք էր քիդե և կհայտայտե։ Ով իր հոգնելով հասակին վրա գանքումը ավերծած է, եկեք լստի հոգնեք, կուլուղ լիսարնեք լանք, ինչ մի դլա, գհիվանտանանք, գդգարանանք և ավելի գվատարանանք, մարմինիս ալ գդգարանա, հոգինիս ալ գդգարանա։ Բայց երբ որ Աստծոն այնք, Աստծո խոստումները վայրենք, յուրացնենք մեզի, այն ադեմ մեր ճակատը կպացվի, աչքերնից վեր կվերցնենք, դերոշը կդիմենք, դերոշը կաղակենք, և ան մեր աղոտները կլուսե։ Այո, առաջ խնդրեցեք Աստծո թագավորությունը ու անոր արդարությունը, և մնացած բոլոր բաները ձեզ մի դրվին։ Շատ անգամ նեղության մեջ կուլուխից հոս կզառնենք, հոն կզառնենք, և միջոցներ կխորինք ազատելու, թա մնա չենք հասկանալ, չենք կրնարդնել, ինչպես կպատմվի ընտանիք մը նեղության մեջ է ժամանակին, և անքորդ է, անքորդություն կար քաղաքի մեջ, և այս դանը, ամուսինը ինչ կպնդրե, քորդ կպնդրե, չի կտներ, կուլուխը աչքում կզարնե, անգում կզարնե, ուր որ կխորի, վերջապես կհուսահատի։ Գսե, այս կյանքը կյանք չէ, ինչպես անոնք, որ Աստծո չեն ուսար, կհուսահատին, այս մարդնալ կհուսահատի, և երեք չորսին կանքուն բարամը արնելով գերտակցը, ծարեմը կախվին, ալ վերջավորության, կյանքս վերջացնեն, քոնը այս օքեն ազատի։ Բայց իր դիգին ինչը սեր, ճամփան կացած ադենը կտեսնե, գլսը երկից այն բան, գսեն, գնայի հարգապաշինի մը դամ մեջ են, ած այն ու գուկա, գհետաքրքրիր, դա իմ ինչ, ինչը կմտնե, որ փոքրիկ եկեղեցի մնե, որ դունի մեջ բաշտամուկ կրլա։ Գսեն, մտի գնեմ, և այդ համարը կգարտա, Իսրայելի Աստվածը փորձած ես, շատ պաներ, շատ գերբեր գրլաս փորձել, նեղությունը ազատելու, Աստվածը թիմած ես, Աստված, ամենակարող Աստված փորձած ես, մարդը, որ Աստծո խոսքին ադեղեկություն ունի, հավատքալ ունի, բայց ես ես ամեն բանի թիմեցի, բայց Աստծո չթիմեցի մինչև ուման։ Դեղում վրա որոշումը կփոխե,
Գերտադունը դիգինս է, մենք ամեն դեղ փորձը, կուրուս ամեն դեղ զարգի, պամը չկտա։ Բայց Աստված չփորձեցի։ Այսօր դեղմը մտա, եւ կարոզիս ասավ, որ Աստված ամենակարող Աստված փորձած ես, անիկա հրաշտեր կգործի կյանքի մեջ։ Դեր եւ դիգին ձունգի գուկան, եւ գաղոթեն, դեր, այս անգամ լման որոշումը քեզի կանցնեմ, քեզի կանցնեմ, դու մեր բետկերը լեցնելու կարող ես, ուրեմն քեզի կանցնեմ։ Դեր աղոթներ գլսե կբարսխանը, նեղությանը ընդի կանչը, ես քեզ պիտի ազատեմ, դու ձիս պիտի փառավորես։ Իրգուն աղոթքեն հետո կբարգին հանդքիստ խահասրդով, արդու տուրը կզարնվի, քորձի համար կգանչվի, եկուր այսօր քորձ ունիս, եւ գերտակ աշխատի ադոր, հետո կշարնակվի ուրիշ քորձեր ալ կգտնե, այդպեսով բոլոր կյանքի ընթացքին իր աբրուստը Աստված գողկա եւ իր պետքերը գլեցնե։ Առաջ Աստծո թագավորությունը, առաջ Աստծո ծառայել ուրախությամբ, առաջ դերոջը համար քորձել, հոգիներ շահելու մեզ հավատացյալներուս համար, վերի գոչումին նպատակը դիտելով վազել, երևի եղածները մոռնալ, շատ անգամ մարդիկ կփրկվին, դերոջը զավակ կլան, բայց անցյալը չմոռնար, մեղքերը իրենց աչքին առջև դակավին, իրենց հիշատակության մեջ կուկա, անցյալին ասի ինչ բան եղավ, այն ինչ բան եղավ, Հիսուս ինչ կսեր մարգարեն, մեր մեղքերը ուրն է դիվեցան, ձովն անդունդը։ Բայց մենք հաճախ մեր հիշողության մեջ այդ մեղքերը կգրտնենք ու կգրտնենք, եւ դերը կվշտացնենք։ Նպատակը դիտելով վերի գոչումին կդիտենք։ Սիրելի եղբայրս եւ քույրս, հարաշ բազե, եթե մի նայիր, եթե մնայիս, ետ կմնաս, եւ այդպեսով եթե գուզես ճիշտ նպատակին ծառայել, երևի եղածները մորթիր։ Երեք հոգի ցյունի վրա մրցումի գհրավեին, տեսնելու համար թե աս երեք են, որ մեկը շիտակ ուղիղ դից պիտի քաշե վազելով, կսկսին, առաջինը իր ոտքերուն գնայի, ասանք կնեդեմ, ասանք կնեդեմ, եվ այդպեսով կխորի, որ շիտակ կնե, շիտակը գվազել։ Միստալ իր ընկերին ոտքերուն գնայի, ինչպես որ կշարժի, անար կշարժի։ Իսկ երորդը հերուն ձարմը գա, այդ ձարը, աչքերը, այդ ձարին կդնգը, ուղակի գվազը առանց ածուսախ դառնալու, առանց ուրիշ կողմը նայելու։ Եվ երբ եդև կդառնան, կտեսնեմ, որ երկուքը զիգզակ ձուրը մուր քալեր են։ Մարդը առաջինը գսե, ես այնքան ըսկուշ քալեցի, այնքան ըսկուշ էի, որ ինչու ասես քայլերս սրեցան։ Իսկ երկրորդը գսե, ես ա քեզի գնայի, անոր համար ես աշվարեցա։ Իսկ երրորդը գսե, ես արջևս նշանը արել էի ածարը, ուղակի ածարին գնայի։ Սիրելներ, մեր օրինակը ով է, առաքյալը ինչ գսե, Հիսուսին այն մեր հավատքին, առաջնորդին ու կատարողին, ան երբեք չսխալիր, ան ուղղակի մեզ ուղի ժամպի մեջ կտնե, որ ճիշտ իր կյանքին համատ ապրինք։ Այս կյանքի նպատակն է հավիտենական կյանքը ապահովել, դերը թիմավորելու պատրաստվել եւ հավատարի մնալ մինչև մահ։ Այսօ խոսքը ինչ կսե, մինչև իմ մահ հավատարի եղիր ու քեզի գենաց բսակ բիի դա։ Ահա այս ըլալու է մեր նպատակը։ Այսօ խոսքը մի քանի օրինակ հիշեմ, երկու օրինակ կոնե։ Քերի բադանին էր, թագավորը ընդրեց, որպեսի իրենց բալադի մեջ քորձավոր պատրաստվին, անոնց քիրը, լեզուն, քիտությունը ամեն բանը կարգացրեց, գերագուրնալ, որպեսի գարենան աբակային իր բալադի մեջ, բալադին քորձերը տեսնան։
Ասոնք էին Սետրակ, Միսակ եւ Աբեդնակով։ Երբ Դանիելի գիրքը կգարտանք, առաջին մի քանի գլուխներում մեջ կսա, եւ Դանիել մի տրավ, որբեսի թակավորին ազնիվ գերագորներով իր ինձնքը չբղձե։ Դրաս, քերի դղամներ։ Հիմա ինչ հատպաներուն ադենըմը, ըսկիսվեն իր գանքը դերոչը հասնեց, Եվ հավատարին մնալու այ միտքը դրավ նպատակ դրավ ես հավատարին պիտի մնամ դերոջս Քնած մադրբակապետին կամ այդ բադասանադին ասավ Մենք ասավ այս բաները չենք ուզեր քանի որ գուրկերու կզոհեին այդ զոհերը եւ կփերեին այս քերի դղակներում կգերցնեին Մեզ ասավ բարս բան դուր ընթերին բարս Եվ շնորհ կդավ, Աստված հավատարիմներուն շնորհ կդավ։ Եվ գործնե։ Փորձեն գծավ, դասով փորձը մեզի։ Եթե միշտ տղակներեն ավելի քեղեցիկ, ավելի առողջ, ավելի գայդար չերեցանք, գիծածը դրա։ Ասոնք երբ որ ներգայացան, դասով փորձելեն, դեսան որ ամենեն քեղեցիկ, ամենաաշխուժ եւ ամենաիմաստուն տղակներն են։ Եվ այդպեսով միտրին որբեսի հաստատ մնան։ Նույնիսկ փորձություններու դակացին, թակավորը Դանիելի գիրքի մեջ կգրե, կսե հսկա արսան մշինեց։ Եվ այդ արսանին ապագադիկը պիտնեն, եւ ձանություն մրավ, ժողովուրդները լսեցեք, երբ նվակարաներուն ցայնը լսեք, Դավիղին, դիգին, չութագին եւ այլն, չութագին եւ այլն, ինակ երկրպագություն ունեք։ Այս տղակները, որ մանկութենեն ի վեր, ասոխոս կգծրեին, քիդեին, գարտացերեին, գաբրեին, մենք չենք կրնար։ Բրավո դղակ, բրավո Սետրակ, բրավո Միսակ, բրավո Աբեդնակով։ Բոլոր ժողովուրդը ինգան երկրպագություն ունեն, բայց այս դղակը շիդակ կծան։ Աչքերնին վեր, աստծո կսպասեին եւ մտքերնին հաստատ։ Գրագներու մեջ նետվեցան, բայց նպատակեն իրեն չշեղեցան։ Նպատակի մարդ են։ Աստված մորսավ իրենք։ Մորսավ։ Երբ գրագներու մեջ էին, թագավորը ապշած կնայի, մենք քանի հոգին ունեցիք գրագի մեջ։ Երեք հոգի, ես 4 մարդ կտեսնեմ։ Եվ չորրորդին տեսավ աստվածներու որդի գնմանին։ Եվ գանչեցին թագավորը եւ մեզամեզները, եկեք քոս փաշյալ աստծո զորաներ, եկեք բադմեցեք ի՞նչ կա գրագի մեջ, որդուք չեք այրիր։ Գրագները ի՞նչ իր զորությունը գործունեցած էր, գրագները միայն իրենց գաբերը քաղեցին եւ բադմեցին, ազատ համարձակը բդեին, ժպտուն թեմքով գարձեցին, Գենթանվարան բարձի մեջ, քղացի բարձի մեջ, ասկոմ անգով գրային ուրախ ժպիտով։ Եվ երբ դուրս ելան, գոդոդային, կսե գրագի հոդը ինչ չի գար անոնց վրա։ Անոնց մազերը պիզմը չի գար։ Դերը իր ժավակները բահեր, եթե բահե գբահե, մի է մենք դերոշը վստահին։ Դերաշ աբավինինք, դերը իր զավակները աչքի պիպին պես կբահե։ Դանիել իր նպատակեն չշեղելու համար հաստատ մնաց։ Հրավարդակը ստորակրը վեցավ։ Մինչև 30 օր մեկը ոչ աստուծմե, ոչ մարդեն պան պիտի խնդրե, պացի թակավորեն։ Մեկը լայն դիչ կնենք չեն պիտեր։ Դանիել իմացավ, դիմաց իր երևակայության մեջ արիզներուն դեսկը աչքին առջև գուկա։ Անոր ցայն անոր ցայները իրականչին գուկա երևակայության մեջ։ Բայց աստծո խոստումը ավելի հաստատ է։ Երբ հակարագորդները զրբարդեցին կամ թկացին թագավորին ասին, քու
բալադիտ կամ քու բադացանդուն հետ մեկու մեջ թանյելը քես բանդեղ չտներ քու օրենքը գոդրեց ուրեմն արիզդերուն քուքը բիտնետվի նետեցին բայց արդենքը ինչ եղավ թանյել արիզներեն հոշոտվեցավ ոչ աստված հավատացյալներուն հավատքը գհարկես իրերներ քանի որ հավատքի համար է քանի որ համակրության սրբության համար է դերը գործն է եւ գարաշնորթ է մի ամիտ գտիր հավատարի մնալ դեր օրը նույնիսկ արիզներու կովլա արիզը քառնուկի կդառնա այս է նպատակը կյանքին դերը գհարկե հավատարիմները դերը հավատարիմները գբահե Հավատացյալ քույր մգար, որ այս քույրը շատ կսիրեր Հիսուսը։ Հիսուսը կսիրեր։ Աստրոխոստալ լսելը կսիրեր։ Եվ իր եկեղեցին ամեն ժողովներուն ներկակրլար։ Ամուսինը ճիշտ հակառակը, երբեք չէր սիրեր Աստրոխոսկը և Բաշտամունքը, Աստրոսերը չկար իր սրտի մեջ։ Ալ հակարագությունը գիտես սատանան արդուն կգնա, եթե քիչ բարի փափակ ունենա, աստծո մոդենալը փափակ ունենա, անփորձություն մը կհանե, որպեսի հավատացյալը շղեցնե։ Դիգինեն ստապ, նայիր ստապ։ Եթե անգամ ալ եկեղեցի երտաս աստծո խոսքը մը դիգներու, քեզ մի դայրեմ գրագի մեջ։ Եվ դիգինն ալ, գիտե որ, ամուսինը ինչ որ սենե գնե, Հիմա միտքը եկավ, եթե դեղիդամ գիրակի արդումն է, եթե դեղիդամ Բաշտամունքի չերտամ, սատանային նազանտած կլամ, օրդուտենը կզրկվիմ։ Իսկ եթե Բաշտամունքի երտամ, կյանքը սպրապիտամ, գրակներում մեջ պիտ այլիմ։ Ինչ ունեմ, որոշեց, ես պիտ երտամ, աստծո խոսքը մտիկ պիտ ունեմ, պիտ օրդնվիմ։ Անգիրագին որ կնաց սուրպոքին կկորձը, կարոզը որ ծապատվելին, ինչ միտ կարոզը չի գիտեր, մտկեն էլավ, գխորիք է ինչ ինեմ աշտողորդը, ծրելեմ դունութ ողորդա ծրվեմ, մի ճողորդը գերքեր, ինչպես մեկ գերքեին կիճարաջ, ինչ կարոզի մասին գխորը, ինչ միտ կարոզը աշտողորդին, ոչ համարը միտքսը, ոչ ալույթը միտքսը, Սուրբ ոգին վարգանական նետիպես նյութմը դվավ իրեն, եվ սկսավ քարոզել։ Թանյելի Սետրակ Միսակ Ապետնակովի գրագի հնոցի մասին սկսավ խոսիլ։ Մի քանի վարգան դադամսեց, բայց անգետո Սուրբ ոգին օգնեց, օրդնյալ քարոզմը դվավ և ժողովուրդը օրդնվեցավ նամարամատ աստիգինը։ Բաշտամունքը մտավ, օրդնյալ օրդությունը առնելու հետո դիգինը Վախով, թողով, իրդունը գերտա, դեսնետը ինչ միտրլա։ Հերու ենգը դեսնը գրագին փոցը։ Գերտա թուրը գպանա, ինչ դեսնը։ Գդեսնը ամուսինը ձունգի է գերը, ձունգի է գազը, եվ իր մեղքերուն համար գուլա։ Ով մորձն էլ դեպավ կարոզիչին նյութը, իր նյութը, ով դեպավ այդ նյութը իրեն որձը, հնոցի մասին խոսի, դերը ամենակարող է, ով դեր, արդունը լանք, որ ինչ որ գուզես ասենք, ինչ որ օրդություն գլա մեկը կկաչարերվի, այդ պանի մեջ կուգամ կտպնդրենք։ Կինը վախով թուրը գպանա, գտեսոր ամուսինը իր մեղկերուն համար գուլա, ալգնակ երևակայել ատքրոչ ուրախությունը, ձունգի գուկա ամուսինինքով և ավաշխարության աղոտկը գնե, Ամուսինը դիգնոջ օգնությամբ և այդպեսով այս մարդը կպրգվի։ Հաջորդ շապատաբերչի ժողովին բատվելին գսել, ով վգայություն ունի, ժամանակը ծերն է, այս դիգին առաջան կամբոտքի գել է, արդյունքով կվգայի իր փորձառությունը։ Եվ գսել, ես երբ որ
վախով դունու մտար դերսամուսինս ձունգի վրա գաղոթը, ալ ուրախությունը կակատնակետին ասավ։ Ուրեմն թուն ունիս հավադարիմ լալու նպատակը, այս է իրական նպատակը գյանք է, եթե Հիսուսը ընդրած ես, որպես փրկիչը դու բարեկամդ, հնազանդ է անոր և անոր գամքը կատարե, հավատարիմ եղ իր իքին ամեն զողողության, թուն ունիս, այս է նպատակըդ, եթե այս է դերը օրդնեք ես ավելի զորացնե, եթե ոչ, մի հետացկեր, նույնիսկ նստատ եղ այսօր միտքը տիր, դերոշը թիմե և հավիտենական չունտ ապահով է, թող այսը լա միակ նպատակը երգինքի մեջ Հիսուսի հետ ըլլալ, հավիտյան, լավ նպատակ չէ, ուրեմն այսօր, անոնք որ միտ տրած են, գհետևին դերոշը հավատարիմ մնան, անոնք որ չեն ընդրած, այսօր թող ընդրեն, նույնիսկ այս ժողովի մեջ, այս ժողովի ընդերջը, թող կանուսը միասին աղոթենք, իմ սիրտս դերոշը ուտամ, եվ այդպեսով դերոշը անցնվելով ուրախացած, մեր միտքը տրած երթանք և դեր թող պարավորի մեր գանքով։ Ես միտքը չտրիգս է ձեր մեջ առակյալը, ուրիշ պամը կիտնալ, բայց մեկ պան կիտեմ, որ եդևի եղազները մորձած եմ, արջևի եղազներում կտիպեմ, նպատակը տիտելով Քրիստոսով եղած գոչումին, վերի մրցանակին գված եմ, դեր այս օքին մեզ մե ամենուս շլոր է։ Դեր Հիսուս պակ ուդանք ով դեր, որքու օգնության պտ ով դեր, այս մի քանի դգար խոսքերը հաղորդեցինք սիրերներուս, դեր օրդնյաս Սուրբ Օքի, թուն շարնակեք որ ձեր սրդերում մեջ, եթե ով դեր դգար մգա, որ երկմնդության մեջ է, սատանայի հարձակումին դագը թուն ազատ է, որպեսի այդ նպատակեն չշեղի, կամ եթե անաբաշխարներ կամ մեր մեջ, որ երբեք նպատակ չունին կեզի տարայելու, այսօր իրենց սիրտը կեզի տարձուր, ընդրեն այն հավիտենական բաժինը, որ իրենց մեջ պիտի չառնվի, թե հոս ուրախ ապրեն, որ կամ որ պիտի ապրեն երկրի վրա, և թե այլ երկինքի մեջ հավիտյան ապրելով կեզի պարտան, դեր շարունակեք օրձել և հոգիներ թուն համոզե, պարքիդ համար, ամեն։